Սոպլիո թասիս մեզ համը ետապս է սակարթոլուս մշուլդոսան կալթանակրվան մեորի ադգիլի դայիկավա սպորտսմենը բի սակարթոլուշի վերցխլիս մեդլեմի տաբրունդնեն։ Շաջիբրիպ ոլոնչի թեուկսմետի դան Սանակրաբի ամետարվզը շեկրաբաս աճարաշի գադիս, թորմետ սեկտեմբերս կեիսինի օլիմպիուրդ էս տուրնիրշի միղը բեն մոնացիլ է ուբաս։ Սոպլիո թասը ոլոնեցի մեորի ադգելի թա ձալիան կախարեբուլ է բիվարդա բետիներ է բիվարդ։ Վալա սպորձմենիս ասնեղ արոն ոլիմպիորի թամեշեպիս սակզուրի մոյի պովոն, ես արիս ձալիան դիդի գամարջովա։ Սակարտելու աստույս ասեղ է չվենի կոտխիսպիս։